Դեկտեմբերի 18-ին ახալքալաքում տեղի ունեցավ շախմատի մրցույթ, որը կազմակերպել էր ախալքալաքի քաղաքապետարանը։ Մրցույթն ուներ 70 մասնակից, որոնցից 26-ը աղջիկ, իսկ 44-ը տղա։ Աղջիկների խմբում երրորդ հորիզոնականն է զբաղեցրել Անահիտ Մոնսոյանը, գյուղ Դիլիսկայի հանրային դպրոց, երկրորդ հորիզոնականը Սիրուշ Եզոյանը, գյուղ Դիլիսկայի հանրային դպրոց, և առաջին հորիզոնականը զբաղեցրել է Սոնա Կարախանյանը, ախալքալաքի թիվ 3 հանրային դպրոցից։ Մինչև 12 տարեկան տղաների խմբում երրորդ հորիզոնականը զբաղեցրել է Տիգրան Չախալյանը, ախալքալաքի համար 4 դպրոցից։ Երկրորդ հորիզոնականը Նաիրի Սահարյանը, ախալքալաքի համար 2-րդ դպրոցից։ Առաջին հորիզոնականը Դավիթ Ղրմաջյան, ախալքալաքի համար 2-րդ դպրոցից։ 12 տարեկանից բարձր տարիքային խմբում երրորդ հորիզոնականն է զբաղեցրել Սանասար Ռստակյանը, ախալքալաքի թիվ 2-րդ դպրոցից։ Երկրորդ հորիզոնականում Վարդան Մանուկյանն է, Օլջայի հանրային դպրոցից։ Առաջին հորիզոնական Վալոդիա Վասթերեսյանն է, Արագվա գյուղից։ Մանրամասների մասին զրուցել են ախալքալաքի քաղաքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի և երիտասարդության հարցերով ծառայության բաժնի պետ Վալերի Ստելմաշովի հետ։ Շախմատի առաջնությունը մեր մունիցիպալիտետի առաջի հերթում շատ ուրախ եմ, և ես և երևի բոլորս, որ 2 տարի ընդմիջումից հետո այս տարի մենք անցկացինք նորից շախմատի առաջնություն, և ասեմ 19-20, 21 տարեհուն, եթե մենք պանդեմիայի պատճառով համարյաթե պրակտիկապես ոչ մի առաջնություն չանցկացինք, չկարողացանք, այս տարի 22 տարին մենք ոչ թե կարետ է բոլորովին նախատեսած բոլոր առաջնություններ անցկացինք բոլոր սպորտաձևերի մեջ, և այ տարվա վերջ մնացել էր մեր շախմատի առաջնությունը, և ամսու 17-ի 18-ին շաբաթ-կիրակի օրերը մենք անցկացինք շախմատի դպրոցում ամեն շախմատի առաջնություն, որտեղ մասնակցեցին 70 երեխաներ, գլխավորապես, այսինքն ոչ թե գլխավորապես, բոլորը դպրոցական երեխաներն էին, այս 70 մասնակցությունները բաժանեցին 3 կատեգորիայի, 1 աղջիկներին առանձիններ կատեգորիան, և մանչերը մինչև 12 տարեկան, և 12 տարեկանից բարձր, ու ստացվավ 9 պրիզային տեղեր, այսինքն ամեն կատեգորիայի առաջին, երկրորդ, երրորդ տեղ պայքարեցինք դիպլոմները, մեդալներով, և սուվենիրներով, այդ սուվենիրները համապատասխան տեղի համաձայն տարբեր չափի շախմատներ ստենք, և ուզում եմ ասել, որ ահագին լավ մասսայական էր այս ասանկամի միջոցառումը։ Պարոն Ստելմաշովը ողջունում է նմանատիպ միջոցառումները և ցանկություն հայտնում, որ շարունակական լինեն։ Ամեն անգամ մենք ուզենք, որ զարգացնենք ամեն ինչը, ճիշտ է, և աշխատենք, որ գալող տարի մենք, եթե ավելի շատ մասնակցողներ կարողանանք որպեսզի որ բերենք քաղաք և մասնակցեն, կարող է ավելի մեծ դահլիճ գտնենք և ավելի շատ մասնակցողներ լինեն, ինչքան շատ, այդքան լավ ամեն սպորտաձևի մեջ։ Նշենք, որ մրցույթի վերջում ախալքալաքի քաղաքապետարանի կողմից մասնակիցները պարգևատրվեցին հավաստագրերով և անակնկալ նվերներով։